երբ է իշխանությունը կրակում սեփական ժողովրդի վրա։ Երբ իշխանության եւ ժողովրդի մեծամասնության շահերը չեն համընկնում, ապա վախեցած լինելով, որ ժողովուրդը կհասնի իր նպատակին, իշխանությունը ուժ է կիրառում։ Քաղաքացիների նկատմամբ զենք գործադրելու հրաման տվողները, սակայն հաճախ հաշվի չեն առնում մի շարք գործոններ։ Դրանք անիմաստ են դարձել եւ Քադաֆիի պարագայում, դրանք անիմաստ են եղել եւ Մուբարակի պարագայում, դրանք անիմաստ են նաեւ Յանուկովիչի պարագայում, այսինքն ցանկացած երկրի ղեկավար, բռնապետ պետք է հստակ հասկանա, որ զենքերը ժամանակին վայր դնելը նույնպես ոչ միայն սեփական ազգի փրկության, այլ նաեւ հաղթանակի նշան է։ Համադրությունը իրավունք է տալիս ցանկացած իշխանությունների ուժ կիրառել կարգ ու կանոն հաստատելու համար, այս կարգ ու կանոն հաստատելու, ասենք, անվան տակ կիրառում են այդ ուժը, և չհասկանալով, որ դա ունենում է շատ լուրջ հետևանք։ Ուկրաինայում ժողովուրդը չհեռացավ Մայդանից, նույնիսկ այն ժամանակ, երբ զոհերի թիվն անցավ 80-ից։ Մայդանում հավաքվածները պատրաստ էին գործելու նաև առանց առաջնորդի, ինչը ըստ փորձագետների չի կարելի ասել 2008-ին ազատության հրապարակում հավաքված հազարավոր քաղաքացիների մասին։ Եթե մարդը մեկին չի մնացել, դա չի նշանակում, որ ուրիշ բան։ Քաղաքական պրոցեսը ինքը իր մեջ չէր պարունակում այդ պարզությունը, որ մարդիկ իմանան ինչի համար են մնում։ Չկար այդ պարզությունը, դրա համար ասել են գնացեք տուն, գնացեք տուն։ Եթե այդ շարժումը հենված չլիներ, խարսխված չլիներ լիդերության վրա, եւ մարդիկ հստակ իրենց հայացքը ուղղած չլինեին կոնկրետ լիդերի, եւ դա լիներ, ասենք, ինչ-որ քաղաքացիական, հասարակական մեծ ընդվզում անլիդեր, անառաջնորդ, ապա այդ դեպքում անշուշտ կարող են եւ չհեռանալ, որովհետեւ նրանք գիտեն, որ իրենք են պատասխանում, ու իրենք են որոշումները կայացնում։ Հնարավոր է որևէ իրավիճակ, երբ Հայաստանի իշխանությունները կրկին ուշ կիրառեն ժողովրդի վրա, ինչպես եղավ մարտի 1-ին։ Ուկրաինայի դեպքերից հետո դրա հավանականությունը շատ ավելի քիչ է, քանի որ տեսանք արդյունքները և ինձ թվում է նաև լուրջ դասեր քաղեցին։ Ես զգացել եմ այդ շունչը, որ բանության կիրառման հեռանկարը չափազանց ռեալ է։ Ցանկացած իշխանություն կոռումպացված, ոչ օրինական, իսկ Հայաստանում այդպիսի իշխանությունը, ասենք, ուզուրպատորական ռեժիմն ասում, անընդհատ հույսը դրած է ուժ կիրառելու վրա։